հնարավոր են եւ վերջերս էլի լրագրողների հետ հանդիպման ժամանակ ես ասացի, որ շատ կրթական կենտրոններ կան, որոնք ունեն ուտակված դրական փորձ եւ դա այսպես խելամիտ չի լինի, եթե մենք այդ դրական փորձը չներառենք մեր հանրակրթության ոլորտում։ Եվ եթե կան արդեն տարիներով մշակված մեթոդներ, ինչու դա չանեմ, դա վերաբերում է ոչ միայն Մխիթար Սեբաստացի կրթահամալիրին, դա վերաբերում է քվանտ վարժարանին, դա վերաբերում է միջակ հենակետային, ուրեմն ավագ դպրոցների հետպիսի լավ կենտրոն Դիլիջանի դպրոցին, որտեղ դրական փորձ կա կուտակված։ Եվ բայց ես միաժամանակ ուզում եմ ասել, որ իմ մոտ տպավորությունը եղել եւ կա, եւ դա հաստատում եմ, որ այս կենտրոնները իրենք ուրեմն որպես առանձին կղզիներ են զարգացել, իմ տպավորությունն է, եւ ես գրեթե համոզվում ունեմ, որ իրենք զարգացման ինչ-որ մի աստիճանի են հասել, եւ եթե չլինի այս կենտրոնների համագործակցություն պետության հետ, նրանք չեն զարգանա։ Բացի այդ էլ նրանց շուրջ այսպես մեթոդական և կրթական կլաստերներ չեն ձևավորվի, ինչը մեզ շահելից է բխում հանրակրթության, որը դրական փորձը որոշակի միջավայրում փոխանցվի նաև մյուս ուսուցիչներին, մյուս դպրոցներին։ Դա մենք չենք խոշել, մենք չենք ներժել, ավելին համագործակցությունը կա նույն Վալդորֆյան դպրոցում, կան որոշ մեթոդներ դասավանդման, որոնք կարող են ներառվել։